Ես ունեմ մինչև հիմա ծնողներ, որտեվ որոնք իմ երկու կաստիլը իրանք են եղել միշտ։ Ես երբևիցե չեմ մտածել այդ հարցերը ինձ երբեք չեն անհանգստացրել, թե ես ոնց պիտի լինեմ։ Դրանք չկային։ Ես ունեի ընտանիք, որը իմ ամրոցն էր։ Այդ ամրոցի մեջ ամեն ինչը հաղթահարել էր։ Ես կարծում եմ, որ մենք էլ պիտի այդպիսի ամրոց լինենք մեր երեխաների համար, որ իրանք վստահ լինեն։ Ինչ էլ լինի, մենք պիտի Տոմայի ասած սեպարացիա անենք, այո, իրանց բաց թողնենք, բայց իրենք միշտ պիտի իմանան, որ կա մի տեղ, որտեղ իրենց կընդունեն безоговорочно, միշտ իրենք միշտ ճիշտ են, անգամ եթե անգամ սխալ են, այդ ամրոցը իրանք պիտի ունենան։ Ես այդպես եմ ապրել, ես երբևիցե իմ մոտ հարց չի ծագել, ես ոնց եմ կերակրելու ես երեխաների, ոնց եմ ապրել։ Ես կյանքում չեմ մտածել դրա մասին, որտեվ ես ունեի մի տեղ, որտեղ ես միշտ գիտեի, որ ես կգտնեմ ինձ։